Ներ քաղաքական ճգնաժամը Հայաստանում տարբեր կերպ է դրսևորվում, ասում է հանրապետական գործիչը, ու մատնացույց անում օրինակ ազգային ժողովը, որտեղ տեղի ունեցողը շատ հեռու է կառավարման գործընթաց կոչվելուց։ Նույնը կառավարությունում հարցերի 90%-ը չի զեկուցվում, այսինքն որոշումներ են ընդունվում անկարևոր երկրորդական հարցերի շուրջ։ Անիչ որ տեղի ունենում իշխանության ներկայացուցիչներ հանդիսացող տարբեր մարդկանց վարքի մեջ, բնականաբար ներքահայական որևէ այսպես քաղաքակիրթ էլ չասեմ, ինչ որ նպատակ հետապնդող գործողություններ իրենից չի ենթադրում։ Խուլիգանություն փողոցային քաղաքական իշխանության ներկայացուցիչների կողմից, նույնիսկ մարդու իրավունքների պաշտպան չընտրել էլ չգիտեն։ Բոլոր ասպարեզներում վերջին տարիներին Արտակ Զաքարյանը նահանջ է արձանագրում և ամփոփում։ Վերջին 5 տարիները 2018 թվականից սկսած Հայաստանի Հանրապետության համար ընդամենը կորսված, ցավալիորեն կորսված և դաժան գին վճարված տարիներ են համարվելու։ Մենք ամեն ինչ տվել ենք, ասում է Արտակ Զաքարյանը, հանուն ոչնչի, խաղաղություն էինք ուզում, այսօր փակողում է այդ խաղաղության գործընթացը, տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներն ավելի խոցելի են դարձրել Հայաստանը։ Հասկանալի է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքը իրենով որևէ ռազմական էսկալացիայի նախաձեռնող լինել չի կարող, բայց միևնույն ժամանակ ցավոք երրորդ երկրների կողմից նախաձեռնությունները ռազմական էսկալացիայի, դրա համար տարբեր պատճառներ կարող է լինել։ Այդ նախաձեռնությունները նաև ուղիղ սպառնալիք և մարտահրավեր են հանդիսանալու Հայաստանի Հանրապետության անվտանգային միջավայրի համար և ընդհանուր պաշտպանական համակարգի համար։ Եվ ամբողջ իշխանությունների վարած քաղաքականության շնորհիվ։ Հայանպաստ քաղաքականության բացակայությունը ամենամեծ սպառնալիքն է։ Թշնամին անարգել ներխուժում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, իսկ դա փաստացի սահմանազատում է։ Հակառակորդը կանգնում է այնտեղ, որտեղ որ ցանկանում է, ոչ միայն կանգնում է, այլ ռազմական իմաստով դիրքավորվում է, դա այս քաղաքացիական դիրքավորում չի, հա, մի հատ վերան չի, ինչ-որ տարածքում դրված դրոշի հետ միասին, դա արդեն ռազմական ամրակայման և դիրքավորման հստակ աշխատանքներ են իրականացնում։ Դա նշանակում է, որ հետագայում ևս սահմանազատումը կրկին Հայաստանի տարածքների հաշվին է լինելու։ Այդ դիրքավորված հակառակորդին տեղից դուրս հանելը միայն ռազմական ճանապարհով հնարավոր, բախումների միջոցով կամ արտաքին շատ մեծ ուժի կիրառման միջոցով։ Այս իշխանությունները բնականաբար դա չեն կարողանալու անեն, դրա համար իրանք մեզ ներքին ոչ թե օրակարգեր, այլ տարբեր ինտրիգներ բերելով, տարբեր իրավիճակներ ստեղծելով, պահի տակ կարճատև արագ մոռացվող իրավիճակներ, հասարակության ուշադրությունը շեղում են գլխավոր պրոբլեմներից։ Այս առումով էլ Հայաստանի հաջորդ իշխանությունների համար անասելի դժվար է լինելու, նկատում է Արտակ Զաքարյանը, իսկ իրատեսական է իշխանության փոփոխությունը, չէ՞ որ ժամանակնի վնաս մեզ է աշխատում, և գուցե շուտով այդ իշխանության կարիքը չլինի, որովհետև երկիրը կծկվում ու կուչ է գալիս օրական։ Ինչ-որ մի պահ կարող է գալ, որ նույնիսկ իշխանապողությունի մաստել չունեն, որովհետև արդեն կորուսված լնեն բոլոր ամենավերջին հնարավորությունները պետությունը այդ վիճակից դուրս բերելու։ Իշխանությունները, ասում է Արտակ Զաքարյանը, թուրք-ադրբեջանական օրակարգ են սպասարկում, իսկ ընդդիմությունն ինչ է անում։ Ընդդիմությունը առնվազն 3 հնարավորություն փորձել է, 3 անգամ փորձել է դա իրականացնել, և Հայրենիքի փրկության շարժման ժամանակ, և 21 թվականի նախընտրական ամբողջ գործընթացում, և դիմադրություն շարժման ժամանակ։ Առնվազն 3 կազմակերպված հնարավորություն մեր հասարակությունն ունեցել է իշխանապողություն անելու։ Ընդդիմությունը պետք է համախմբվի ու աշխատի հասարակության գիտակից ու պայքարի պատրաստ հատվածի վրա, կարծում է հանրապետական գործիչը։ Հասարակության հետ ոչ բավարար աշխատելու մասին դիտարկմանն էլի պատասխան Սիսիանում դիմ ընտրությունների քարոզարշավի օրինակով, ասաց, թե աշխատանք եղել է, ապացույցը 21 թվականի համապետական ընտրությունների արդյունքների հետ համեմատությունն է։ Իհարկե հաղթանակ չի, իհարկե… Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։